Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուրեմն ես մշակութային կյանքի ներկայացուցիչ եմ, հասարակական կազմակերպության տնօրեն։ Ընտրյալները մշակութային կենտրոնի հասարակական կազմակերպության տնօրեն եւ նախագահ, եւ բնականաբար լինելով մշակույթի ներկայացուցիչ խիստ անհանգստացնում է այս ամբողջ իրավիճակը, եւ պետք է ասեմ, այս իրավիճակը միշտ հետևել է։ Եվ իմ խորին հուզմունքն եմ հայտնել, եւ ոչ միայն հիմա, այլ 90-ական թվականներից, դեռ 90 թվականի պատերազմից եւ 2000 թվականի եւ 16 թվականի եւ մեր 44 օրվա այս պատերազմը եւ այս կան զոհերը խիստ մտահոգում եւ անհանգստացնում է նաեւ ինձ որպես մշակույթի ներկայացուցիչ։ Գիտեք, ասելիքը շատ է եւ շատ բան էի ուզում ասել, բայց արդեն ընթացքը այնպես է տեղավորվում, այնպես է դասավորվում, որ ապշում ես ուղղակի այս իրավիճակից։ Ինչ է կատարվում շուրջ բոլոր։ Մենք միայն ունեցանք զոհեր, մեր երիտասարդները զոհվեցին, եւ ցավոք սրտի նրանց այլևս հետ չեն կարող բերել, եւ այսքան մայրերի ողբը, այս ազգի այս վատ վիճակը, լավ, ուզում ես հասկանաս, ո՞րն է պատճառը, ո՞վ է սրա մեղավորը։ Երբ մարդիկ հավատքով եւ հույսով եւ այս ծանր իրավիճակից դուրս գալու համար ընտրում են մի մարդու, ում ապավինում են, որ պիտի գա, փրկի, բայց մարդը գա, այս է ընդհակառակը, ավելի կործանում է երկիրը։ Հիմա ազատագրական շարժումը էստեղ սկսվել, տարբեր քաղաքացիներ տարբեր փողոցներ են փակում, շատերի վերման են ենթարկում, Սյունիքի հանձնանն են դեմ, այլևս Արցախում պատերազմով այդքան զոհերի գնով, կյանքերի գնով Արցախը հանձնվեց, հիմա հերթը Սյունիքինն է, մենք տեսանք անցնող շաբաթ ինչեր տեղ ունեցան հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում, հերթը Սյունիքինն է, ինչպես եք գնահատում։ Այստեղ գնահատական չկա, այստեղ ուղղակի ցասում, զայրույթ, ես հենց երեք տեսա, ինչպես Սիսիանի սարերում արդեն ադրբեջանցին գրավել է սարը, դրոշը դրել է եւ ներքևում գյուղն է, բնակիչները որտեղ ապրում են, եւ չկա մի զինվոր, որ հակադարձի, չկա մի զինվոր, որ այդ մարդկանց քշի այդտեղից, սահմանում բերեցին, դրեցին իրանց այդ տնակը, եւ այդ ընթացքում մի զինվոր չկար, որ քշել, բրդեր քցեր, մի հատ տրակտոր սենց վարեին քցեին։ Եվ գիտեք, այստեղ ինչա կատարվում, իրենք իրենց առաջի քայլը անում են, սպասում են, տեսնեն ինչպիսի պատասխանա լինելու, եւ երբ տեսնում են, որ այստեղ անուշադրության, անպատասխանատու վիճակա, իրենք շարունակում են իրենց քայլերը, բնականաբար, իրենք գրողում են դեպի առաջ, եթե հենց սկզբից իրենք թույլ չտային այդ մի անցակետը լիներ, հաջորդը չէր լինի, մյուսը չէր լինի, եւ ի՞նչ է նշանակում, գալիս են մի քանի հոգով, մեր զինվորը կանգնած, զինվորի ձեռքը, ուրեմն ավտոմատը ինքը չի կրակում, ինքը չոքում է, դեմը ներողություն է խնդրում եւ այդ զինվորին գերի են տանում, սա նշանակում է, որ այստեղ կա պայմանավորվածություն, այստեղ սա մի հատ խաղ է, որ անհասկանալի է, հանձինս ինձ ամեն դեպքում որոշ բաներ շատ հասկանալի են, եւ շատ ցավ եմ ապրում, ես ինքս 44 օրյա պատերազմին դիմել եմ, որպեսզի գնամ պատերազմ, ինձ ասել են նստի տեղդ, ես 2 օր առաջ էլի դիմել եմ այս շարժման զարգացման հետ կապված որոշ կազմակերպությունների, որպեսզի ընդգրկվեմ, որպեսզի գնանք մասնակցենք պատերազմին, որովհետև մեզ նման կանայք շատերը գնացին եւ ցավոք սրտի նաեւ զոհվեցին, բայց գոնե միթիս հող իրանք պահեցին, եւ էլի ինչ որ մի հատ անտարբերություն եմ տեսնում, ես զարմանում եմ, լավ, ի՞նչ է կատարում, սահմանում պատերազմը, այստեղ անտարբերություն,
ժողովուրդը ինչ ասես իրար ասում են, իրար վիրավորում են, այս մտնոլորտը իրար մեղադրում են, դրսից այ նամակներ են մեզ գրում, դրսից մեզ մեղադրում են, գոռում են, ճչում են, դուք այ մարդ եկեք մի հատ, դուք էստեղ, մենք էստեղ ապրում ենք, էստեղ չարչարվում ենք, անում ենք ամեն ինչ մեր ազգի հետ, մեր զինվորի հետ, մեր ծնողի հետ, ամեն ինչ անում ենք, եւ օգնություններն ենք կարողանում օգնել, եւ կարողանում ենք ինչ որ մի հարց ձեռք գցել, դուք ինչ եք անում, եկեք դուք էլ ձեր հողը, միթիս հողը պահեք, ինչ արեցիք, թողեցիք, վաճառեցիք ձեր տները, թողեցիք, գնացիք, դատարկեցիք ես հայրենիքը, մենք հիմա մեր հայրենիքում ենք, մեր սահմաններում պահում ենք մեր հայրենիքը, մեր հողը, մեր տունը, եւ մնալու ենք, չենք գնալու, թուրքին թույլ չենք տալու, բայց արդեն ինչ աստիճանի այստեղ բացի թող վիճակա, որ Ալիևը կարող է վիրավորի մեր վարչապետին, ծաղրի, հա, եւ այստեղից ոչ մի պատասխան ինքը չստանա, ուր է տանում դեպի սա, ուր է տանում։ Եկեք այդպես չասենք, էլի ես հենց դրա վրա եմ զարմանում, զայրանում եւ զարմանում, ոչ մի մշակույթի գործիչ լուրջ չի, ոչ մի մշակույթի գործիչ, կան մշակույթի գործիչներ, որոնք իրոք շատ վատ բաներ են անում, ես թող ինձ ներեն բոլոր ռեժիսորները, բոլոր դերասանները, թող ինձ ներեն, բոլորին չի վերաբերում, կան, բայց կան ռեժիսորներ, ովքեր ինչ-որ սցենար են գրում, ֆիլմ են գրում, սերիալներ են նկարում, այս սերիալի մեջ նկարում են հայը, դավաճանը, դուք ինչ իրավունք ունեք նման բան նկարեք և ցուցադրեք, ինչ իրավունք ունեք, ես հարց եմ տալիս, և այդ մի հոգին կարող է բոլոր մշակութային գործիչների անվան վրա խաչ քաշել, ես ինքս մշակույթի գործիչ եմ եւ ծերերի հետ եմ աշխատում, դուք տեսնեք այս ամբողջ ընթացքում այդ տատիկ պապիկները ինձ հետ միասին ինչքան օգնություն ենք ցույց տվել, գնացել ենք հիվանդանոցները, հիվանդ վիրավորներին, անդամահատված զինվորներին, մարդիկ սենց սրտի ցավով այդ տարիքով եկել են, մի հատ տորտ են բերել, մի հատ փուչիկ են բերել, մի հատ ծաղիկ են բերել, այդ մարդիկ այդքանն են կարողացել անել, բայց արել են, մենք գնացել ենք, օգնություն են հավաքել, հագուստ եւ այլն, հավաքել ենք, տարել ենք, տվել ենք, ցանցեր են գործել, գնացել ենք, օգնել ենք, ցանցերը գործել ենք, ամեն ինչ էլ արել ենք, բայց ի՞նչ անի մշակույթի, վեկենանք պարեք, որ ցույց տանք, որ մշակույթի գործիչը ինչ որ մի հարց անում է, երբեք մի ասեք, որ մշակույթի գործիչը չի ցավում, մենք այս հողի մարդն ենք, մեր երեխաներն են կռվում, իմ ամուսինը 90 թվից պատերազմի մեջ ա եղել, ինքը հող ազատագրել, հասկանում եք սրտի ցավը որն ա, 90 թվականներին հող ազատագրեցին, այսօր այդ հողերը վերցին, նորից հետ տվեցին Թուրքին։ Ձեր կոչը հանրությանը։ Ես հանրությանը ինչ կոչ անեմ, խեղճ հանրությունը արդեն մոլորվել ա, մեծ մասը Եռաբլուրը, մի հատ գնացեք Եռաբլուր, տեսեք ինչ ա կատարում, մայրերը քարացել են, մայրերը ասում են մեզ ստեղ լավ ա, թող մեր երեխիքը ստեղ մնան, դուք հասկանում եք դա ինչ ա, մենք ապահով ենք, մեր երեխիքը թող ստեղ մնա, այդ աստիճանի քարացել են մարդիկ, կոչս որն ա, կոչս պետությանն ա, զինվոր, կներեք, կառավարություն, զենք դուր զինվորին, դու ասում ես ունենք, ունենք, հետո թողնում ես Թուրքին, ասում ես տվեցինք Թուրքին, այսօր հավատացեք, ես տեղյակ եմ, որ զինվորի ձեռքի հրացանը չի կրակում, ձեզ համար ո՞նց ա, Թուրքը հարձակվել այդ սահմանի վրա, զինվորը այս կողմի վրա հրացանը չի կրակել, պետք է զինել զինվորին, պետք է մենք ինքներս պատրաստ ենք զենքը վերցնելու, գնալու մեր սահմանները պահելու, այդքան բան, այդքան բան, նայում ես տարածքներով սահմանները, դատարկ զինվոր չկա, պահող չկա, հողը պահող չունենք, այս ինքնին ասացյունիքի ձորքերի հետ քաշում ինչ հրամանով է եղել, դե հա ինքն է անում, ուրիշով է անում, ինքը եկե չի եկե քանդում է, մի երկու հատ քայլ արեց, մի երկու հատ գնաց Գյումրին բան սարքեց, գնաց քյալա կերավ, հա պրծավ, հասկացանք, հասկացանք, ղեկը քո ձեռքին ա, պետության ղեկը, դու եկել ես այստեղ ինչ ես անում, եթե դու եկել ես այստեղ եւ հող ես հանձնում պետությանը, թող գնա բան Թուրքին, թող գնա ախպեր, թող գնա, դու ասում ես ժողովուրդն ա ինձ ընտրել, որ օրը ժողովուրդը կասի ես թողնեմ գնա, կթողնեմ կգնամ, հիմա ժողովուրդը տեսնում ա, որ դու անճարակի մեկն ես, թող գնա,
Դու մեղադրում էիր Քոչարյան, մեղադրում էիր Սերժ, մեղադրում էիր Լևոն Տեր-Պետրոսյան, հա? Բայց այսօր դու եկար, ես ինչ արեցիր? Գոյնը այն ժամանակ կռվել են Քոչարյան, Սերժ, ազատագրել են հողերը, դու եկար այսօր այդ հողերը ազատագրած տվեցիր, դու համարում ես գերագույն հրամանատար, բայց այս ընթացքում մի անգամ զինվորական հակոս չես հագել, չես մտել զորքի մեջ, միայն չես գնացել սահմանը հրացան բռնես ձեռքդ. Ոնց կարա նման մարդը լինի գերագույն հրամանատար? Շնորհակալություն։ Խնդրեմ։